Ալեն Սիմոնյանը, որը որ լայն հանրությանը առավելապես հայտնի է նրան ամենակեղտոտ անձնական բնույթ կրող ինչ-որ բաներով, եկել խոսում է վեհափառի ձեռքի մասին, դրա որտեղ գտնվելու, մինչև իր համբուրել արա, վայ, արա, այս սուր ենք հասել, արա։ Մի խոսքով, էս շարունակվում է, չենք ուզում տենց շատ երկար սրա մասին խոսել, բայց ամեն դեպքում իմացեք, որ սա կատարվում է, սա շարունակում է տեղի ունենալ ու այս ընթացքում, ասենք, Մարդը շնորհավորում է Կուրբան Բայրամը։ Հա, Կուրբան Բայրամը անցնում է երկիրը։ Մարդիկ, ասենք, գնում, մոլորվում են արդեն, որտեվ չգիտեն էլ որտեղ է Հայաստանը սկսում, որտեղ է վերջում, սրա իրական Հայաստանը մի քիչ աբստրակտ է, չէ՞, տենց չես հասկանում այսօրվա։ Պետք է այն դոլարի կուրսի պես է, պիտի մտնես տենաս այդ օրը ինչ է, էլի։ Ինչքան, ի դեպ, բանը, Civic AM-ը բան է անում, արտերկրում բնակվող փիլոնազրկված ինքնակոչ Տեր Սահակ քահանա Գալստյանի հետ հարցազրույց է անում, ինչպես որ ասում եք, մի 20 տարի է ինչ որ չկա ինքը եկեղեցում, բայց ինքը տենց տեր, բայց դե կարգալույծ եղած բան է, մի խոսքով երևի թե անիմաստ է ասել մեր ամբողջական աջակցությունը հայ առաքելական եկեղեցու։